Կորոնավիրուսի կանխարգելման անհրաժեշտությունից ելնելով Էդվարդ Կզարթմյանի անվան թիվ 1 երաժշտականի արտակարգ պայմաններում կայացել է Վանաձոր համայնքի ավականու արտահերթ նիստը։ Չճարուցվող դահլիճում հարմարված ավականիների քննարկման ու քվեարկությանն է սպասում օրակարգային 12 հարցերը։ Առաջին հարցով հաստատվեց արտահերթ նիստի օրակարգը, երկրորդով համայնքի 2020 թվականի բյուջեի եկամտային մասում 194.439.000 դրամ փոփոխություն կատարելու հարցը։ Փոփոխության արդյունքում ակնկալվում է կարգավորել համայնքի առջև դրված հիմնախնդիրները, դրանցից է Տիգրան Մեծի 34 հասցեի Արցախ Պուրակում գտնվող հողատարածքի ետգնման գործընթացը։ 10.441.000 նախատեսում են գետի համարը գտնելու համար։ Արցախ Պուրակի վերևի մասն ի՞նչ է կա։ Դատական գործընթացի մեջ է։ Ո՞նք է։ Մենք կառավարությունը 2006 թվականի այդ հողամասերը համայնքի փոխանցելուց դա 60-70 դրամ չի եղել այդ հողամասը, մնացած բոլոր գործողությունները օրինական ճանապարհով տրվել են, վաճառվել են, շինարարական դիտողություն են տվել, մարդն է սարքել։ Բուրըն քննարկումից հետո հաստատվեց նաև օրակարգային երրորդ հարցը, կապված համայնքի սեփականություն հանդիսացող հողամասը մրցութով կառուցապատման իրավունքով տրամադրելու և հողամասի վարձավճարի մեկնարկային գինը սահմանելու։ Այս պահին ինքը այդ հողամասը, որ մենք ուզում ենք վարձակալության մրցութով տանք, այդ հողամասը հիմի անցնել մեքենան էր ճանապարհ։ Խնդրում եմ քվեարկել կող դե ձերմպա։ Հարցերի մեջ ձևելի խնդիրն ենք, որը դրել եք, որ հետ ձեռբերելու։ Դա ժամանակ մշտախվել է, առանց մտածելու կամ մտածված։ Հա, ենթադրեք, նույն խնդիրը այսօր, այսօր մենք ցանկացած դեպքը պետք է հստակ հասկանանք, անց 5 տարի, 10 տարի։ Ավականին չհաստատեց Նժդեհի 30.1 գից 1 հասցեում գտնվող Սուսան Վարդերեսյանի սեփականության իրավունքով պատկանող 85 հարակուսի մետր մակերեսով հողամասը գնելուն համաձայնություն տալու օրակարգային 10-րդ հարցը։ Դայ գլխից պետք է իրավունք չունենա։ Բայց ո՞նց է։ Հիվանդանոցի կոյուղին ա գնել։ Ո՞նց են ծախել, ո՞նց են ծախել։ Ո՞վ է։ Դա ո՞նց են ծախել։ Ինչո՞ւ մեկի սեփական հողը հիվանդանոց կոյուղի ա գնել։ Բայց հիվանդանոցի ինչին է պետք, դա մեր հանգարում է։ Ինչի՞ պատկանում է։ Ինչի՞ դնի։ Դա հիվանդանոցի չի, բայց ինքը հանգարում է հիվանդանոցի, հանգարում է քաղաքացին, հիվանդանոցի ինչի՞ պետք գնի այդ տարածքը, կյանքերի ընդհանրապես էտե բան։ Վանաձոր համայնքի ավականու հաջորդ նիստը կկայանա մայիսի 27-ին շամը 11-ին։ Նիստի ավարտից հետո համայնքի ղեկավարի առաջարկով ներկաները Արցախ Պուրակում իրականացրին առաջին ծառատունկը, տնկեցին շուրջ 40 դեկորատիվ ծառատեսակներ։ Հերմինե Այվազյան, Լոռի հեռուստաընկերություն։